Պարոն Ղազարյան, պարոն Ղազարյան, պարոն Ղազարյան, պետք չի ինձ պաշտպանել պարոն Բագրատյանից։ Պարոն Ղազարյան, պարոն Ղազարյան, դուք էլ լռեք, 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 կլռեք, երբ որ ասում եմ լռեք, ուրեմն պետք է լռեք։ Սա ազգային ժողովի նիստերի դահլիճն է, ձեր հայաթը չի։ Դու խելոք մնա, էդ ինչ խոսալու ձև է։ Մի հատ հələ վերջացրեք այս սկանդալներ սարքելը։ Պարոն Ղազարյան, մի հատ լռեք դուք։ Ես ուզում եմ հասկանամ, դուք այսքան ժամանակ մի հատ ելույթ չեք ունեցել։ Ուրեմն ձեր խմբակցությանը կարգի հրավիրեք։ Պարոն Ղազարյանը իրան իրավունք է վերապահում, դահլիճ չմտած այնտեղ աստիճանավանդակից հրահանգներ է տալիս։ Մյուս պատգամավորը ինձ ասում է, ես կորոշեմ, երբ եմ խոսալու, կարգի հրավիրեք ձեր խմբակցությունը, թե չէ ես կարգի կհրավիրեմ։ Ուրեմն կարգի հրավիրեք ձեր, ասում եմ, չհամարձակվեք մտնել ազգային ժողովի նիստերի դահլիճ, այնտեղ աստիճանավանդակից կարգ ու կանոն թելադրեք։ Ուրեմն ես կրկնում եմ, դա ձեզ չի վերաբերվում, ես նիստերը վարում եմ նենց, ոնց որ գտնում եմ ճիշտ, այսինքն ինչ է նշանակում, դուք պետք է որոշեք, թող խառնվեն, թե չխառնվեն։ Լռեք, լռեք, պարոն Մինասյան, պարոն Մինասյան, նստեք, նստեք, պարոն Աղազարյանն է, բանակցությունների մեջ չենք մտնում, նստեք։ Սա սենց ֆորմատ չկա, սենց ֆորմատ չկա։ Նստեք ձեր տեղը, շարունակեք, պարոն Աղազարյան։ Ես չեմ էլ սկսել։